Խեցգետին տղամարդու բնութագրերը։ Խեցգետին տղամարդը խորապես զգացմունքային և ներաշխարհով հարուստ անհատ է, որի արտաքին հանգստությունը հաճախ թաքցնում է բարդ ու բազմաշերտ հոգեվիճակ։ Նա այն մարդկանցից է, ովքեր ապրում են սրտով և ինտուիցիայով, հաճախ առաջնորդվելով զգացմունքներով, ոչ թե սառը հաշվարկով։ Թեև առաջին հանդիպմանը կարող է թվալ զուսպ կամ փակ, իրականում նա պարզապես ժամանակ է պահանջում վստահություն ձևավորելու համար։ Այս տղամարդը մեծ նշանակություն է տալիս անվտանգության զգացողությանը, թե նյութական, թե հոգեբանական մակարդակներում։ Նրա համար կարևոր է կայուն միջավայրը, կանխատեսելի հարաբերությունները և վստահելի մարդիկ։ Երբ նա համոզվում է, որ իրեն չեն սպառնում և ընդունված է այնպիսին, ինչպիսին կա, բացահայտում է իր նրբանկատ, հոգատար և պաշտպանող բնույթը։ Խեցգետին տղամարդը հաճախ առանձնանում է բարձր ինտուիցիայով։ Նա կարող է զգալ մարդկանց տրամադրությունները, նույնիսկ երբ դրանք բառերով չեն արտահայտվում։ Այս ունակությունը նրան դարձնում է լավ լսող և խորաթափանց զրուցակից, սակայն միևնույն ժամանակ կարող է նաև հոգնեցնել նրան, քանի որ նա հաճախ ներծծում է շրջապատի հույզերը։ Նրա բնավորության մեջ կարևոր դեր ունի ընտանիքի և անցյալի հանդեպ կապվածությունը։ Խեցգետին տղամարդը մեծապես արժևորում է արմատները, հիշողությունները և ավանդույթները։ Նա կարող է հաճախ վերադառնալ անցյալի փորձառություններին, փորձելով դրանց մեջ գտնել ուժ կամ ուղղություն։ Երբեմն սա կարող է դառնալ խոչընդոտ, նրան պահելով հին զգացմունքների մեջ։ Այս նշանի տղամարդը հակված չէ բացահայտ պայքարի կամ կտրուկ հակասությունների։ Նա նախընտրում է շրջանցել բախումները, ընտրելով լուռ հեռավորություն կամ ներքին փակվածություն։ Սակայն դա չի նշանակում, որ նա թույլ է։ Պարզապես նրա պաշտպանական մեխանիզմները կառուցված են զգացմունքային մակարդակում։ Խեցգետին տղամարդը կարող է լինել խիստ զգայուն քննադատության հանդեպ։ Անզգույշ խոսքը կամ սուր արտահայտությունը կարող են երկար ժամանակ մնալ նրա հիշողության մեջ։ Այդ պատճառով նա հաճախ զգուշավոր է ընտրում, թե ում է բացվում ամբողջությամբ։ Միևնույն ժամանակ, երբ նա վստահում է, դառնում է նվիրված, պաշտպանող և խորապես կապված։ Նրա հավատարմությունը արտահայտվում է ոչ թե բարձր խոսքերով, այլ գործողություններով, խնամքով, ներկայությամբ և պատրաստակամությամբ օգնելու դժվար պահերին։ Խեցգետին տղամարդու ներաշխարհը լի է հակասությունների։ Ուժն ու խոցելիությունը, խստությունն ու քննությունը համատեղ գոյություն ունեն նրա բնավորության մեջ։ Հենց այս բարդ համադրությունն էլ նրան դարձնում է խորհրդավոր, հետաքրքիր և դժվար ընթեռնելի, բայց միաժամանակ խորապես մարդկային։ Խեցգետին կնոջ բնութագիրը։ Խեցգետին կինը զգացմունքների և ներքին խորության մարմնավորումն է։ Նրա աշխարհը կառուցված է զգացողությունների, ենթագիտակցական ազդակների և հոգևոր կապերի վրա։ Նա հաճախ առաջնորդվում է սրտի ձայնով, նույնիսկ այն իրավիճակներում, երբ տրամաբանությունը հուշում է այլ ուղղություն։ Արտաքուստ կարող է թվալ հանգիստ և զուսպ, սակայն ներսում ապրում է հզոր հուզական հոսք, որը ձևավորում է նրա որոշումները և վերաբերմունքը կյանքի նկատմամբ։ Այս կինը առանձնանում է բացառիկ զգայունությամբ։ Նա հեշտությամբ որսում է շրջապատի տրամադրությունը, մարդկանց չարտահայտված մտքերը և հույզերը։ Այդ ունակությունը նրան դարձնում է կարեկցող, հոգատար և միշտ պատրաստ աջակցելու, սակայն երբեմն նաև ծանրաբեռնում է, ստիպելով կրել ուրիշների ցավը որպես սեփական։ Խեցգետին կնոջ համար անվտանգությունն ու կայունությունը կենսական նշանակություն ունեն։ Նա ձգտում է ստեղծել միջավայր, որտեղ իրեն պաշտպանված և ընդունված կզգա։ Այդ պատճառով նա հաճախ մեծ ուշադրություն է դարձնում տան, ընտանիքի և մտերիմ շրջանակի ձևավորմանը։ Նրա համար տունը պարզապես տարածք չէ, այլ հոգեբանական ապաստարան։ Այս նշանի կինը խորը կապվածություն ունի անցյալի հետ։ Հիշողությունները, զգացմունքային փորձառությունները և ապրումները երկար ժամանակ մնում են նրա ներսում, ձևավորելով նրա վերաբերմունքը ներկայի նկատմամբ։ Երբեմն նա կարող է դժվարությամբ բաց թողնել այն, ինչը մի ժամանակ կարևոր է եղել, սակայն հենց այդ հիշողություններն են նրան տալիս ներքին ուժ և ինքնություն։ Խեցգետին կինը շատ ընտրողական է մարդկանց հարցում։ Նա չի շտապում բացել իր ներաշխարհը յուրաքանչյուրի առաջ։ Վստահությունը նրա համար աստիճանական գործընթաց է, որը պահանջում է ժամանակ, ուշադրություն և անկեղծ վերաբերմունք։ Սակայն երբ նա հավատում է, դառնում է նվիրված, հոգատար և խորապես կապված։ Նրա բնավորության մեջ զուգակցվում են քնքշությունն ու ներքին ամրությունը։ Թեև նա կարող է թվալ խոցելի, իրականում ունի ուժեղ ինքնապաշտպանական մեխանիզմներ։ Ցավի կամ հիասթափության դեպքում նա կարող է փակվել իր մեջ, հեռանալ արտաքին աշխարհից և վերականգնվել լռության մեջ։ Խեցգետին կինը զգայուն է խոսքերի և վերաբերմունքի հանդեպ։ Անուշադիր արտահայտությունները կարող են խորը հետք թողնել նրա հոգում։ Այդ պատճառով նա գնահատում է նրբանկատություն, հարգանք և հոգեբանական խելամտություն։ Միևնույն ժամանակ այս կինը օժտված է մեծ ներքին ջերմությամբ։ Նա կարող է ստեղծել սիրո, վստահության և հոգատարության մթնոլորտ այնտեղ, որտեղ հայտնվում է։ Նրա ներկայությունը հաճախ խաղաղեցնող է, իսկ աջակցությունը՝ աննկատ, բայց ազդեցիկ։ Խեցգետին կնոջ հոգին նման է խոր ջրի, մակերեսին խաղաղ, իսկ խորքում՝ հարուստ զգացմունքներով և գաղտնիքներով։ Նրան իսկապես ճանաչելու համար պետք է համբերություն, անկեղծություն և սրտաբաց մոտեցում։